Aha, arkayazını Ivan. Ah! Petya, domnul Filmiațu, isteți că n-am pa para perem. Șat ce încoti, care e? Ստացույցը չի աշխատում Ոնչ էլ սարնարանը Բախբախակը լրիվ հալվել է Մեր լույսն են անջատել Ոչ մուլտֆիլմ, ոչ բախբախակ Հիմա ոնց ենք ապրելու Դե, այնպես ինչպես առաջ էին ապրում Ինչպես հին ժամանակներում Ահա, սա իմ հին Դինամո մեքենան է Պտտելու դեպքում էլեկտրականություն է արտադրվում Լավ, գնամ տեսնեմ հարևանները լույս ունեն թե չէ Ապշի Չի ստացվում, ժանգոտել է Երևի պետք է ուժեղ պտտել, որ լամպը վառվի Սա ժանգոտ է, ով կարող է պտտել Արի տուրբոզավրերին կանչենք Տուրբոզավրեր կանչել եք Ույն տվեք մասնագետները գործի անցնեն Գործը մասնագետին թողեք Շատ ճիշտ է Իսկ դու ձեր թռիր հետախուզության և իմացիր, թե ինչու երեխաները լույս չունեն Տուրբոզավրեր առաջ, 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 Հոսանք չկա, որովհետև հողմաշարժիչներից մեկն ընկել է ու... Ինչու եք այդպես նայում ինձ վրա? Հողմաշարժիչը թեքվել է քամու պատճառով Իսկ վրայի պտուտակն ինչի համար է? Կարծես դինամո մեքենա լինի Միայն թե այստեղ քամին շարժում է թիակները Իսկ դրանք էլեկտրականություն են արտադրում Արդյունքում տանն աշխատում են սառնարանը Հեռուստացույցը և լույսը վառվում Թողմաշարժիչը նորոգելու համար նախ պետք է տեղը դնել Տրակ, դու կբարձրացնես, մենք կօգնենք, իսկ դու ձեռք կթափահարես դրոշակը հենց որ շարժիչն ուղի Պարզ է, տուրբոզավրեր առաջ Ես խորությունն է իստուգում Զգույշ, փոսը խորն է Ես մեղվին եմ կշում Կշ, կշ Պետք է վերևից կապել Բայց անկի ճոպանը կարճ է Ես գիտեմ ինչ պետք է անել Zile! Ura! Barțrațvin! Ura! Hima carac de electracanuțiun unii! Հինգ րոպեից կպնդանա ու կար կդարնա Ոչ մի փոթորիկ տեղից չի պոտի Իսկ կոճը ոնց հանենք
Պետք է բռնել։ Տուրբոզավրել վազենք կոճի ետևից։ Ամեն դեպքում էլեկտրականությունը շատ կարևոր ու օգտակար հայտնագործություն է։ Տատիկ, մենք մեքենան պատտեցինք, բայց լամպը չվարվեց։ Ինչու՞։ Օ՜, այդ լամպը 100 տարի առաջ է վառվել։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Հիմա կբռնեմ։ Ահ, բռնեցի։ Բռնեցի։ Ահ, մի քնի։ Տեսար ինչ արեց։ Գնանք ներողություն խնդրենք ու վերցնենք գնդակը։ Բարև ձեզ, ներեցեք, պատահաբար ստացվեց։ Ուրեմն այդ դուք եք կոտրել իմ ծախանոցը։ Ինչ եք ասում, խոսքը գնդակի մասին է, որ ձեզ մոտ էր ընկել։ Ահ, դա, վերցրեք իհարկե։ Իսկ ծախանոցին ինչ է եղել։ Տեսնում եք, էստեղ ատամների հետքեր են, այնպիսի տպավորություն է, որ ինչ-որ մեկը մի ամբողջ անկյուն է կրծել, ինչ-որ դինոզավր։ Ինչ եք ասում, դինոզավրեր արդեն վաղուց գոյություն չունեն։ Ճիշտ է։ Իհարկե պետք է պարզել, ով է փչացրել ցախանոցը։ Բայց ինչպես։ Հետքերից դատելով, այդ կենդանիներն անտառից են եկել։ Պետք է զննել անտառն ու հասկանալ, թե դա ինչ կենդանի է։ Տեսեք։ Ինչ-որ բան գտաք։ Ինչ եք խոսում, սա Բարսիկի Ստեփան Պետրովիչի կատվի հետքերն են, կատուն նման բան չերանի։ Տեսեք, առանց խոճապի ես կպահեմ ծառը։ Ուրա։ Ես ամեն ինչ հասկացա։ Կենդանիները, որոնց փնտրում ենք, կուղբերն են։ Միայն նրանք կարող են այդպես կրծել ծառը։ Բայց կուղբերը ջրի մոտ են ապրում, այնտեղ իրենց բույնն են շինում, որ չեր են փորում։ Ինչու պետք է փչացնեին Սեփան Պետրովիչի ցախանոցը։ Ամեն ինչ պարզ է, ջուրը բարձրացել է, ծածկել կուղբերի թումբն ու ջրով լցրել նրանց որջը։ Հիմա նրանք նոր տուն են փնտրում, բայց չեն կարողանում գտնել։ Ուրեմն նրանք ոչ թե վնասարարներ են, այլ տուժողներ։ Դե իհարկե, խղճ կուղբեր, եթե իրենց համար նոր տուն չգտնեն, կարող են սատկել։ Պետք է օգնենք նրանց։ Մենք կողքից ջրանց կկառուցենք ու ջրի մակարդակը կիչնի։ Ես կփորեմ, տոր, դու մաքրիր հողը, դո, իսկ դու հարթեցրու։ Անկի, դու թումբը մաս-մաս կվերադարձնես իր տեղը, թրակ։ Լավ, դու կհետևես կատվին։ Տուրբոզավրեր, առաջ։ Պետրովիչի ցախանոցը ո՞նց նորոգենք։ Կարծում եմ դա էլ կարելի է վերականգնել։ Կարևորն այն է, որ Տերը մեզ չտեսնի։ Ստիպված ենք ջանք թափել։ Ես ու Անկին կբերենք կուղբերի կրծած ծառերը, թրակ։ Դու կօգնես տեղադրել դրանք։ Տոր և դո, հարթեցրեք հողը։ Ձեր, քեզ համար հատուկ առաջադրանք կա։ Թռիր ջրամբարի մոտ ու տես կուղբերը վերադարձել են թե ոչ։
Լսում եմ։ Տուրբոզավրեջ, առաջ։ Հրաշալի նորություններ ունեմ։ Գողբերն իրենց ոչն են վերադարձել։ Այո։ Հիմա ամեն ինչ լավ կլինի։ Ինչ կա, Բարսիկ, մի լավ զբոսնեցիր։ Ստեպան Պետրովիչը վերադառնում է։ Հա՞, տուրբոզավրեր, թաքնվում ենք։ Հիմա պետք է վարպետներ կանչենք, որ նորոգեն ցախանոցը։ Վայ։ Ներեցեք, մեր գնալու ժամանակն է։ Այո, իհարկե։ Դու ինչ-որ բան հասկացար։ Ես որ ոչինչ։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվեր կոճակը։ Բայց այսօր վերջին սեանսն է։ Դու էլ էիր ուզում չէ այդ մուլտը նայել։ Չէ, Պետյա, մենք կինո չենք գնա։ Բայց ինչու, Կատյա։ Այսօրը համար, մենք չենք կարող նրան մենակ թողնել։ Ողջույն բոլորին։ Իսկ ինչու եք այստեղ նստած։ Մենք էլ ձեզ էինք սպասում։ Տատիկը գնացել է ատամնաբույժի մոտ, իսկ մենք պետք է Իպորիտին հետևենք։ Դրա համար էլ ստիպված ենք այստեղ ցցվել։ Ուշադրություն մի դարձրու, ուղղակի Պետյան երազում էր կինո գնալ, դրա համար էլ բոլորից նեղացել է։ Իսկ ձեզ ոչ ոք չի կարող փոխարինել։ Ով, օրինակ ես։ Ես գիտեմ փոքրիկին, նա անտելացել է ինձ։ Ուրեմն մի քանի ժամով փոխարինիր մեզ, լավ, շուտով կվերադառնանք։ Իպոլիտ։ Իպոլիտ։ Ինչ է կատարվում։ Երեխաներ, կարող եք չթաքնվել, ես չեմ բարկանում, բռնեք ձեր գնդակը։ Իպոլիտ։ Ինչ ես անում, կես կարող են նկատել։ Մի վարկյան աչքս թեքեցի ու նա կորավ։ Ինչ։ Առանց խուճապի, դո օգնության կանչիր մյուս տուրբոզավրներին։ Իպոլիտը հեռու գնալ չէր կարող։ Ոչ մի տեղ չկա, գուցե տանն է թաքնվել։ Տունն արդեն տակնու վրա են կարել, բուլ, չեմ հասկանում ուր կարող էր կորչել։ Իպոլիտն ու մորաքույրն նորան մեքենան ստեցին ու գնացին։ Սպասիր, Իպոլիտ, մենք կհասնենք նրանց։ Նույնիսկ չգիտենք, թե նրանք ուր են գնում։ Ուրեմն կբաժանվենք խմբերի։ Թրակ, դու չես կարող օգնել հետապնդման ժամանակ, այնպես որ անտար վերադարձիր։ Ամենահետաքրքիրն առանցի ինձ։ Դու էլ ես մնում, տատիկը կարող է վերադառնալ նախան Իպոլիտին գտնելը։ Տուրբոզավրեր, առաջ։ Ինչ է խավտո։ Ճանապարհը փակ է, նրանք էստեղով չեն անցել։ Հա, պարզ է։ Ահ, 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 ահ
հիմա էլ ստիպված եմ անիվը փոխել։ Անգիտես, սա մեր պտրած մեկենան է։ Ո, պատկերացնում եմ ինչքան կուրախանան, երբ տեսնեն մեկենան ու Իպոլիտին։ Ոչ, ոյ, մենք նրանց գտանք, մեկենան ու Իպոլիտին։ Ստիպված եք մեկենան վերադարձնել, անիվն էլ փոխեք, հա? Այո, պետք է անիվը փոխել։ Էլ պետք չի։ Ալո, արևանգել են մեկենաս։ Ոչ, չէ, արդեն չէ։ Նույնիսկ անիվն է փոխված։ Այ քեզ հրաշք։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերի նոր սերիաները։ Գրազգանք, որ չի հասցնի։ Չէ, արդեն ուշ է։ Հաստատ չի հասցնի։ Ես այդպես չեմ խաղում, արդար չէ։ Գալիս է։ Արդեն տեղ հասա։ Ահա։ Ես ինչ է, ինչ-որ կետ է։ Խնձոր ես նկարել։ Չէ, խնձոր չի, սա հեռադիտակով եմ տեսել ու տպել եմ ձեզ համար։ Նման է… Մեծ երկնաքարի, հաստատ, թրչում է ուղիղ դեպի տատիկի պարտեզը։ Որտեղից գիտես։ Սա հետքն է, նման է խնձորի, չափսերն էլ խնձորի են, ճիշտ է։ Հետո ինչ։ Իսկ տատիկի խնձորները որտեղ են աճում։ Պարտեզում, ուրեմն երկնաքարը կընկնի պարտեզի մեջ։ Պարտեզում տատիկի հսկայական դդումն է, իսկ երկնաքարն այն… Տատիկը շատ կտխրի։ Մենք պետք է փրկենք։ Տատիկին? Դդումը, արագացրեք։ Հետաքրքիր է, ոնց ենք փրկելու։ Մտածեցի, պետք է պարսատիկով խփենք երկնաքարին։ Չէ, կվերիպենք։ Իսկ գուցե խփենք ու թակարդը գցենք։ Երկնաքարը? Դա քար է, ինչով ես խփելու, պանրով։ Իսկ եթե մի մեծ, շատ մեծ օդափոխի կառուցենք ու երկնաքարը փչենք դեպի լիճը։ Հասկացա, թե ինչ պիտի անենք, գնացինք իմ ետևից։ Մտածեցի, պետք է հսկայական թիակի պես մի բան սարքել ու հետ մղել երկնաքարը։ Ճիշտ է։ Տեսեք, մեզ մեծ ցանց է պետք, մենք այն կձգենք պարտեզի երկայնքով, իսկ երբ երկնաքարն ընկնի, պյաու… Առաջ ցանց փնտրելու։ Ցանց եմ տեսնում
լճի մոտ։ Ուրա, գնացին։ Լավ, ուրեմն էսպես, եկեք արագ մորենք ու ամեն ինչ տեղափոխենք։ Երկնակալին հիմարի տեղ կդնենք։ Հիանալի միտք է։ Ես ինչ է կարել, տատիկը շուտով խանութից կվերադառնա, իսկ էստեղ ամեն ինչ տակնո վրա է։ Գիտես, առաջին հայացքից այդպես է թվում, բայց եթե ուշադրություն չդարձնես… Ամեն ինչ իրենց տեղը վերադարձեք, թե չէ տատիկը կբարկանա։ Հիմա ամեն ինչ կարգին է։ Արագ, ցանցն ամրացրեք, հետևում ենք պետյայի ծրագրին։ Երկնակարն ամեն րոպե կարող ենք դնել։ Մի քիչ աճ, հիմա ձախ։ Ամեն ինչ պատրաստ է, ստոգիր, թե երկնակարն ուր է հասել։ Սպասիր, պետք է ոսպնյակը սրբել։ Տես, այստեղ խատուտիկի բմբուլ է կպել։ Վայ, երկնակարն անհետացավ։ Ստացվում է, որ դա սովորական բմբուլ էր։ Այսօր երկնակար չի լինելու։ Այ… Շուտով կընկնի, բռնենք։ Ահա… Այ… Դեպի ձախ, հիմա աչ… Դեպի ինձ, ինձ… Լավ, ես կով… Սա էր մեր երկնակարը… Հավանիր այս տեսանյութը… Եվ մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Հահա, բռնվեցիր։ Ծառերն էնպես են տրզել, որ անցնել չի լինում։ Իսկ ինձ թվում է, մեկ ուրիշն է տրզել։ Դոնջիշտ է, դու շատ ես ուտում, տոր, արդեն բռնոցի էլ չես կարողանում խաղալ։ Դե լավ, վերջ տվեք, լսեցիք։ Երևում է ճանապարհային հանգույց են կառուցում։ Այսա իսկական շինարարություն է։ Ոնց կուզեի ենտեղ աշխատել։ Երազելը վատ բան չէ, առանց մեզ էլ ենտեղ բավական տեխնիկա կա։ Անհնարին ոչինչ չկա, բուլ, բոլորն էլ գիտեն, որ տեխնիկան երբեմն փչանում է։ Այդ պատճառով էլ… Փոքրիկ փոփոխությունը ոչ ոք չի նկատի։ Ճիշտ է։ Երբ շինարարները հեռանան, թրակը կհանի դարպասները, իսկ տորը, անկին ու բուլը կկանգնեն մնացած մեքենաների հետ կանգառում։ Ձերն ամեն ինչ կտեսագրի, իսկ ես, Կատյան ու Դոն նրանց կհետևենք էստեղից։ Թե չէ, շատ են կանգործ մնացել։ Ուրեմն որոշված է։ Էխ, կուրախանանք։ Բոլորը պատրաստ են։ Ուրեմն տուրբոզավրեր առաջ։ Ինչ տարօրինակ լռություն է։
Կարելի է մտածել, որ շինարարությունում են աշխատում. Այսպես? Այսպես, խաղացողների փոխարինումը բարեհաջող անցավ, վարորդները գոհ են, ելույթին հաշված րոպեներ են մնացել. Իսկ որտեղ է Տորը? Տորը հզոր է, նրան առանձին ճանապարհահատված են վստահել. Երևում է մեր տորն ուշադրության կենտրոնում է, բոլորը գոհ են նրա աշխատանքից. Իսկ պարկը ուրիշն է վայելելու? Տագնապ, տագնապ, տորին ուզում են ուղարկել տեղ զննման. Տեղ զննման? Դե ինչ, օգնենք նրանց. Շատ ափսոս, ամենապատասխանատու պահին նրանց մենակ թողեցի. Գուցե սա քեզ կմխիթարի, հերոս. Տեխնիկան ուղղակի ֆանտաստիկ է. Ով էր ասում, որ ես չափից շատ եմ ուտում, ուղղակի ֆանտաստիկ մեքենաներին ֆանտաստիկ էներգիա է պետ. Ճաշելու ժամանակն է. Այո. Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք. 34, 35, գալիս եմ փնտրելու. Պետյային գտա, Բորյային էլ. Խնդրեմ, Ֆեդյան էլ ինքնուրույն գտնվեց. Անարդար է, եթե չպրշտայի դու ինձ երբեք չէիր գտնի, նույնիսկ մեկ տարուց. Վերջացրու, ես միշտ առաջինը ծառերն եմ ստուգում. Որովհետև բակում թաքնվելու տեղ չկա, այ անտառում թաքնվելը հեշտ է. Նորա մորաքույրն արգել էլ է անտառ գնալ, ստիպված ենք էստեղ խաղալ. Պետյա, քո հերթն է. 1, 2, 3, 4, 5. Չեմ հասկանում, ուր գնաց? Գուցե անտար, հիշում ես, ասում էր ընտեղ իրեն ոչ ոք չի գտնի. Ես կգտնեմ, ու շատ արագ. Բորյա, ուզում ես նրան միայնակ փնտրել? Իմ եղբայրն է, ես էլ կփնտրեմ. Օգնեցեք, օգնեցեք. Բար! Օ, Ֆեդյա! Իսօր Բորյային մենակ թողեցինք, հիմա ինչ անենք? Ես գիտեմ, տուրբոզավրերը կօգնեն. Huh?
Հրաշալի կադր է։ Ահա։ Մեզ շտապ ձեր օգնությունն է պետք, մեր ընկերները մոլորվել են։ Հանգիստ։ Ձեր օգնությանը գալիս։ Չգիտեի, որ անտառն այսքան մեծ է, հոգնեցի, ուտել եմ ուզում։ Ես էլ եմ ուզում, համ էլ ծարավ եմ, տեսնես մեզ մի օր կգտնեն։ Ես նրանց գտա, բայց այնտեղ հասնելը դժվար է, մի կողմից ճահիճ է, մյուս կողմից անդունդ։ Կանցնեք անդունդի վրայով։ Չգիտեի, որ այսքան խորն է, հիմա ինչ ենք անելու, միշտ ասում ես անհնարին ոչինչ չկա, դե ասա ոնց ենք անցնելու։ Ընկած ծառը տեսնում ես, դրանից կամուրջ կսարքենք ու կանցնենք մյուս կողմը, տուրբոզավրեր առաջ։ Տոր, հարթեցրու տարածքը, որտեղ կամուրջ ենք սարքելու։ Անգի, դու կվերցնես ծառն ու կփոխանցես տրակին։ Իսկ դու ծառը կնետես անդունդի մյուս կողմը։ Պաճառն առավոտյան մարզանքներ։ Հիմա ոնց ենք անցնելու։ Մտածեցի, եկեք իսկական կամուրջ սարքենք։ Այ եսպիսի։ Ավելի լավ կլինի կամուրջ գերանների վրա։ Գերանների վրա հրաշալի է։ Ձեր դո կամուրջի համար գերաններ գտեք, բուլ այդ գերաններն էստեղ բեր, էստեղ տոր, հիմա մեզ ավելի մեծ տարածք է պետք։ Իսկ եթե գերանները ամուր չեն խրվել։ Հիմա ամեն ինչ ամուր կլինի։ Մեզ ծածկի համար տախտակներ են պետք։ Անկի, գերանները փոխանցիր տրակին, որ դրանք տախտակների վերացի ու դնի գերանների վրա։ Արտնացնես նրանց, ես մի միտք ունեմ, բայց դրա համար ամենագնաց է պետք։ Տեսնես որտեղ են, արդեն ուշ է, ուր են կորել, տղաներս չկան։ Մի անհանգստացեք, մենք պահմտոցի էինք խաղում, փնտրեցինք նրանց ու գտանք, գնանք։ Ֆեդյա, Բոլյա, գետնինքն էլ չի կարելի, կհիվանդանաք։ Իսկ սարսափելի անտառը։ Բաճահիճ նոր է։ Երազ եք տեսել, գնանք, արկանդակները պատրաստ են, ընկերներին էլ կանչեք։ Ընկերները շատ կարևոր են։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրանցվել կոճակը։ Վայ, լուսատը տիկնեց, ես էլ եմ այսպես ուզում։ Ոչ, արդեն ուշ է, պետք է տուն գնալ։ Ինչ լարակ ասա։ Դե բացվիր։ Ոչ, մեդալիոնս եմ կորցրել։ Տղաներ, բացեք դուրը։ Ինչ է կատարվում, Անկի։ Գուցե պետք է սենյակում մնամ։ Բայց ախր դռնից ներս չես անցնի։ Մենք էլ մեզ դուր կկառուցենք։ Չէ, հիմա քնենք։ Ահա։ Իսկ մեդալիոնն առավոտյան կփնտրենք։ Ինձ մի բաժակ ջուր կտաք։
ոչ ոք չի պատասխանում։ Այստեղ եմ ընկել, այս կողմերում պիտի լինի։ Ահա թե որտեղ ես։ Մենք էլ քեզ էինք փնտրում։ Ո՞ր էր ամբողջ գիշեր։ Նա մեզ մոտ է գիշերել։ Ես մենդալիոնս եմ կորցրել։ Վայ, այ, բազարի ուրվականներ են։ Չէ, ուրվականներ չեն։ Ինչ-որ մեկը անկի մեդալիոնն է գտել։ Այդ ինչ-որ մեկը մոտ է։ Մեդալիոնները հեռավորության վրա չեն աշխատում։ Այսպես ծնգում է, իսկ այսպես չի ծնգում։ Ծնգում է, երբ շուրջը ծառեր կան։ Բրնել։ Կուզեք փոխանակվենք։ Ոչ։ Ֆեդյա, Բորիա, մոռացել եք, որ խոստացել էի կոգնել ինձ այգում։ Ճիշտ է, նորամորաքույր։ Դրսում իհարկե հետաքրքիր է, բայց չէ որ դուք խոստացել եք։ Լավ կլինի, եթե մինչև վաղն ամեն ինչ պատրաստ լինի բույսերը տնկելու համար։ Այսօր աշխատել չեմ ուզում։ Ես էլ չեմ ուզում։ Այդ դեպքում մենք առաջարկ ունենք։ Բայց դրա դիմաց մենք մեդալիոնն ենք ուզում։ Պետք է հողը հերկել, պարզ է բարեկամներ։ Այո։ Պարզ է։ Պարզ է, ոչ մի խնդիր։ Դրան ինձ էլ հեշտ բան, դե ինքներդ գիտեք։ Բոլորին կատնացնեք։ Լավ, ուրեմն սկսենք։ Տուրբոզավրեր առաջ։ Հրաշալի գործ արեցիք։ Շատ գեղեցիկ է, թեև կեղտոտվեցիք։ Ինչ եք անում։ Սա նրա համար է, որ Ֆեդյան ու Բորիան պահեն իրենց խոստումը։ Դուք նույնիսկ տնկել եք իմ փոխարեն։ Ուրեմն պաղպաղակի եք արժանի։ Գնամ դրամապանակս բերեմ։ Այո։ Դե լավ տղաներ, տվեք։ Գուցե մեզ պահենք։ Նորամորաքույրը չգիտի, որ սա դուք եք արել։ Կիմոնո, եթե նրան սա ցույց տաք։ Մյուս անգամ ուշադիր եղի։ Սեղմի իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերի նոր սերիաները։ Իսկ ես երկու հատ էլ կուտեմ, հանգիստ։ Իսկ ես երեք։ Չէ, քո մեջ երեք արքայի խնձոր չի տեղավորվի։ Ես էլ շատ դանդաղ կուտեմ, ասեք մի շաբաթ։ Ափսոս, որ մի հատ էր, շատ համեղ էր։ Ինչ? Համեղ ու մի հատ? Արքայախնձոր, տատիկներ գնել, բանջարեղեն է, կամ էլ միրգ։ Խայտաբղետ արքայախնձոր, խոտանման բույս, համացանցում է գրված, ինքս եմ կարդացել։ Ես էլ եմ խոտանման բույս ուզում։ Ես էլ։ Այո, բոլորս էլ ուզում ենք։ Էլ արքայախնձոր չկա,
Բա որտեղ է? Մենք ենք կերել։ Այդպես էլ գիտեի, այդպես էլ գիտեի։ Մի բան մտածեցի, մեր արքայախնձորից տերևներ են մնացել, կարող ենք տնկել ու նոր արքայախնձոր աճեցնել։ Տերևներ? Որտեղ են? Բերեք շտապ տնկենք։ Այստեղ արքայախնձոր չի աճի, պայմաններ են պետք։ Ահ, ուրեմն կստեղծենք։ Ջերմություն է պետք ու շատ ջուր։ Մենք ջերմոց կկառուցենք։ Սա Լեոպոլդ երկրորդ արքայի պալատական ջերմոցն է, կարող ենք կրկնել։ Բայց սա հսկայական պալատ է։ Հետո ինչ, մենք Լեոպոլդից ինչով ենք պակաս։ Արձաններն էլ են լինելու։ Տրակին կկանգնեցնենք կոճղի վրա, կլինի արձան։ Դե հերիք է, արձաններ պետք չեն։ Պալատը կկառուցենք ժամանակակից նյութերից։ Մետաղյա խողովակներ են պետք, ապակի։ Ոյս, որտեղից ենք ճարելու։ Գյուղի եզրին նոր տուն են կառուցել ու լիքը շինարարական աղբ է մնացել։ Ճիշտ է, տատիկն էլ բողոքում էր, երբ են սա այստեղից հավաքելու։ Հա, մենք էլ կհավաքենք, արքայախնձորն էլ կտնկենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Հետաքրքիր է, ես կասեի շատ հետաքրքիր է։ Ժակ, պատրաստիր հիմքը։ Տոր, փխրեցու հողն ու լճի ուղղությամբ խրամատ փորիր։ Թրակը կշարի խողովակները, դրանք ջրելու համար են։ Տուրբոզավրեր, առաջ։ Աջ, ձավ, չէ, աջ։ Ես լավ եմ։ Շատ լավ եմ։ Իսկ ես, ես էլ եմ ուզում օգնել։ Դու մեր գլխավոր շտաբը կլինես։ Աջ, այ այդպես։ Շատ լավ, բարձրացրում ես։ Դրակ, հիմա կոր ձողերը պետք է խրես հողի մեջ։ Տոր, խրամատը կփորես մինչև լճակը, բույսերին ջուր է պետք։ Շատ էլ նման ստացվեց։ Ուրա, մեզ մոտ ամեն ինչ ստացվեց։ Բա տերևները երբ ենք տնկելու, երբ? Հենց այսօր էլ կտնկենք։ Իսկ արքայախնձորը երբ է աճելու, վաղը, հա? Չէ, զեր, պիտի մի քիչ սպասես։ Ոչինչ, ես պատրաստ եմ, կջրեմ, կխնամեմ ու կսպասեմ։ Ես քայլերի ձայն եմ լսում, թաքնվեք։ Ես ինչ է, որտեղից հայտնվեց ես հրաշքը։ Մենք էլ չգիտենք, եկանք, տեսանք էստեղը, երևի ոչ մեկինն էլ չի։ Իրոք, շատ լավ է, տեսնում եմ արքայախնձոր է կաճեցնում, ես էլ լոլիկ կտնկեմ, լիկը տեղ կա։ Ահա, հիմա էլ լոլիկ պիտի ջրեմ, գոնե արքայախնձորի պես համեղ է։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։
Դուք ասում է, հրաշալի պես կունեք. Այս կրծքազարդ ձեզ շատ է սազում. Կրծքազարդ? Ինչ կրծքազարդ? Աստված իմ, ես այն կորցրել եմ. Տատիկ, միայն թե չհուզվես. Հիշիր, թե կրծքազարդը վերջին անգամ որտեղ ես տեսել. Տատիկն ասաց, որ վարսավիրանոցից դուրս գալիս կրծքազարդն իր վրա է եղել. Ուրեմն հետո է կորել. Բայց Պետյա, տատիկն այսօր մի քանի վայրում է եղել. Գտնելն այնքան էլ հեշտ չի լինի. Անհնարին ոչինչ չկա, բայց մեզ օգնություն է պետք. Վարսավիրանոցից հետո տատիկը քայլել է փողոցով, այստեղ թեքվել է, հրապարակից հետո մի անգամ էլ է թեքվել ու հասել է առևտրի կենտրոն, տուն է վերադարձել տաքսիով. Զանգեցինք վարորդին, ասաց, որ մեքենայում կրծքազարդ չի եղել. Ուրեմն մնում է միայն քաղաքը, պետք է անցնել այն վայրերով, որտեղ տատիկն է անցել և ուշադիր փնտրել. Ճիշտ է, Տոր, սա քո տարածքն է, Բուլ, իսկ սա քոնը, Անկի, դու այստեղ կփնտրես. Ես ու Կատյան կփնտրենք առևտրի կենտրոնում, իսկ Տրակը կմնա այստեղ, նա քաղաքում շրջել չի կարող. Իսկ ես ինչ եմ անելու? Ձեր, դու մեզ տեղյակ կպահես, հենց որ կրծքազարդը գտնվի. Զարդը փոքր է, այնպես որ ուշադիր եղեք։ Մի միտք ունեմ, արի Տոբիկին էլ մեզ հետ տանենք, եթե նա տատիկի հետ կգտնի, մենք էլ զարդը կգտնենք։ Կարծում եմ, Տոբիկը մեզ չի խանգարի։ Տուրբոզավրեն, առաջ։ Եվ չի սիրում հեծանիկներ։ Հիմա ինչ գտար, նրբերշիկ դե հերթական հեծանվորդին։ Պետյա, նա կրծքազարդն է գտել։ Գտել է? Որտեղ? Ձեր, կարող ես նրա հետևից հասնել։ Իհարկե, ես ամեն ինչ էլ կարող եմ։ Այ, ոյ, իմ համայքի առաջ ոչ ոք չի դիմանա։ Խնդրեմ, հիմա ինչ անենք։ Յուրաքանչյուր խնդիր իր լուծումն ունի։ Ձեր, կանչիր բոլոր տուրբոզավրերին, շատ գործ ունենք անելու։ Տոր, դուք փորելով կհասնեք ջրատար խողովակին, Անկի, դու կբարձրացնես խողովակը, մենք կվերցնենք զարդն ու խողովակը տեղը կդնենք, իսկ դու Ձեր արդեն շատ գործ ես արել։ Տուրբոզավրեր, առաջ։ Yeah.
երջանիկ, որ գտաք զարդս։ Երևի շատ եք տանջվել։ Ինչ ես ասում, տատի։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Իսկ սա նշանակում է կանգարն արգելված է։ Մեքենան այս նշանի մոտ թողնել չի կարելի։ Իսկ որտեղ են մյուսները։ Ուզում էինք բոլորին պատմել։ Հիմա կգան, ուր պիտի լինեն։ Ակնություն։ Ահա որ բան է եղել, փրկեք։ Զեր, ինչ է պատահել։ Հանգիստ, հանգիստ, հանգի, Զեր, ինչ է եղել։ Հա, իդեպ, դոնուր է։ Ես էլ հենց դա եմ ասում։ Նրան առևանգել են։ Քաղաքում եղած ժամանակ նրան տարհանել են։ Երևի չի իմացել, թե սա ինչ նշան է։ Ու նրան սովորական մեքենայի տեղ են դրել։ Հանգիստ, ցանկացած խնդիր իր լուծումն ունի։ Ցույց տուր ճանապարհը, Զեր, տուրբոզավրեր առաջ։ Սպասիր, իսկ թրակը? Ռոբոտը քաղաքում ուշադրություն կգրավի։ Թրակը մեզ հետ կգա, ու հավատա, նրան ոչ ոք չի տեսնի։ Մոտակայքում մի հարմար բան եմ տեսել։ Այս բան։ Պետք է հաստատ իմանանք, թե դոն որտեղ է։ Ձեր արդեն թռա։ Այստեղ ես, հազիվ քեզ գտա։ Բռնեցին, տարան, հիմա ինչ եմ անելու։ Հանգիստ դո, սուպեր փրկիչը իմ երկրորդ անունն է, խոստանում եմ, շուտով դու ազատ կլինես։ Մեզ ոչ ոք չի տեսնում, դուրս արի թրակ։ Այստեղ մեղվածք է։ Ես գտա դոյին։ Շշշ, նա երկրորդ հարկում է։ Պետք է նրական մաստեղում պատը ջարդենք։ Դոն անցքից դուրս կգա, հետո ես պատը կնորոգեմ, որ ոչ ոք գլխի չընկնի։ Երկրորդ հարկից ոնց է իջնելու, այստեղ աստիճան չկա, ոչինչ չի ստացվի։ Հեշտից էլ հեշտ է, մտածեցի, պատի մոտ բլրակ կսարքենք, ու դոն հանգիստ կիջնի, նայեք։ Հանճարեղ է։ Թրակ, քանդիր տանիքն ու պատի են մասը, որտեղ կանգնած է դոն, անկի դրանք մի կողմ տար, որ չխանգարեն։ Տոր, բուլ, ավազը լցրեք քանդված պատի տակ, որ հարդ բլրակ ստացվի։ Իսկ ես ինչ անեմ։ Հետևիր, որ չբռնվենք։ Մարդ է գալիս։ Էլի շինարարություն են անում։ Բորում են ու բորում։ Կանձեր են փնտրում, ինչ է, թու։ Գնաց, կարող եմ դուրս գալ։ Դո, պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Այդպես լավ է, մի քիչ ձախ, հիմա աջ։ Հիմա պետք է տանիքն ու պատը դնենք տեղն ու հավասարեցնենք բլրակը։ Ահա,
Վերջապես գնանք տուն։ Ընկերներ, չգիտեմ թե առանց ձեզ ինչ էի անելու։ Ընկերները հենց օգնության հասնելու համար են։ Բայց հաջորդ անգամ այս նշանի տակ չկանգնես։ Ա, իսկ դա ի՞նչ նշան է։ Ամոթ քեզ, ստիպված ես կանոնները սովորել։ Իսկ օդում կանոններ պետք չեն։